Չարենցավանի, Խորենացի, Ռուսով թաղամասերի գլխավոր ճանապարհը երթևեկի համար անհամեմատ դառնում է ավելի հարմար։ Առաջին անգամ Չարենցավանում եղել եմ մի 30-35 տարի առաջ։ Շատ տարբերություններ կա, մեծ փոփոխություններ։ Արդեն 2 տարի է Վարուժան Խաչատրյանի համար Չարենցավանը մշտական բնակության հասցե է։ Տեղափոխվել է Երևանից ու 5-րդ հարկի իր տան պատշգամբից ամեն օր է հետևում քաղաքում տեղի ունեցող փոփոխություններին։ Ամիսուկես 2 ամսվա ընթացքում ամեն ինչը արվեց, բարեկարգվեց, նորոգվեց։ Գործն ավելի արագ կանեին, եթե եղանակային պայմանները թույլ տային։ Առատեղումներով պայմանավորված շինարարությունը կազմակերպում են որոշ դադարներով։ Վաքերը դնելուց հետո մի երկու լավ անձև եկավ, վաքերից քշել էր ահագին, նորից քանդել, թազա տեղադրել ենք։ Մոտ կիլոմետր 200 մետր ճանապարհահատվածը սուբվենցիայով է հիմնանորոգվում։ Կառավարությունն ու համայնքը գործը գլուխ բերելու համար համատեղ գրեթե 133 միլիոն դրամ են ներդրել։ Սուբվենցիոն գործիքից Չարենցավանը մյուս խոշոր համայնքների հետ համեմատ ավելի ուշ է սկսել օգտվել։ Առաջին ծրագրերը հավանություն են ստացել 2024-ին, 2025-ին արդեն նախագծերը մտել են իրականացման փուլ։ Փոքր ծրագրեր եղել է, բայց բավական երկար ժամանակ սուբվենցիոն ծրագրեր չենք ունեցել։ Այսինքն մեկնարկը կարելի ասել տրվել է մանկապարտեզներով, էլի։ 2025-ից միանգամից 2 մանկապարտեզ են սկսել նորոգել 693 միլիոն դրամ ընդհանուր բյուջեով։ Ամենամեծի Ծիծեռնակի նորոգված մասնաշենքն արդեն պատրաստ է, նույնիսկ նախարարությունից գույքն են ստացել։ Փոքրիկ չարենցավանցիներին ընդունելու նախապատրաստական վերջին աշխատանքներն էլ գրեթե ավարտում են։ Գույքն էլ է նոր, հարդարանքն էլ է նոր, ամեն ինչ նոր է, նորովի սկսելու ենք։ Մանկապարտեզների նորոգման դեպքում կառավարության ու համայնքի ներդրման համամասնությունը 70-30 է։ Չարենցավանը համայնքային կարիքներից ելնելով նոր ծրագրեր է առաջ բերել օրակարգ։ 2 թաղամասերի գազաֆիկացման ծրագրով ենք դիմել եւ ստացել ենք դրական եզրակացությունը, այս պայն արդեն գտնվում ենք գնումների գործընթացի փուլի մեջ։ Ամբողջությամբ նորոգված լուսաբաց մանկապարտեզում էլ շինարարությունն ավարտված է, սպասում են գույքի, անմիջապես հետո արդեն երեխաներին։ Երեխեք նոր մեր մոդն են, մենք ուրախանում ենք։ Գրեթե 30 տարի Ալբերտ Իսրայելյանը երեխաներին ու աշխատակիցներին առաջին ընդունողն է, վերջին ճանապարհողը։ Նույնիսկ շինարարության ընթացքում է ամեն օր տարածքում եղել։ Ուզում եք ուզկայ, մոր արդենից տեսա էլ ասի չէ, մի քանի բաներ վայելենք։ Մեծ ընդարձակ այս մանկապարտեզը նախկինում աշխատում էր ունեցած պոտենցիալի 15%-ով միայն։ Նորոգումից հետո արդեն կարող են 300-ից ավելի երեխայի ընդունել։